Երջանիկ լինելու մասին պետք չէ որոջալ։ Երջանկությունը գրվում է աչքերում։ Աչքեր, որոնք թաքնվում են փողոցներում քայլելիս ու փայլում շենք շինություններից ներս։ Կան կարոտներ, որոնց մասին պիտի լրես հավետ, սատկացնես լեզվի տակ, մթության մեջ, բայց սրտումդ երբեք, որքան էլ հարբած լինես, որքան էլ հիշողություններդ հաչեն վրատ։ Եվ հիշիր, երբեք չլքես երկիրդ ու սիրածդ մարդուն, երկուսին էլ փոխարինող կգտնես, բայց դրանք քոնը չեն լինի։ Ավելի լավ է մոլորվես այս քաղաքում, քան հեռանաս, որովհետև հեռանալուց հետո կորցնելու ես ինքդ քեզ։ Չգիտեմ, գնում ես հեռանում թե լքում, բայց քեզանից հետո քաղաքի բոլոր փողոցները կսկսեմ քո անունով կոչել։ Երբ հեռանաս, ժամի սլակներն էլ երբեք չեն խաչվի, քաղաքը կսկսի աստիճանաբար սպանել ինձ, որովհետև այստեղ իրականությունը միշտ պարտվում է հիշողություններին։ Հիշողությունները չեն մեռնում, հիշողությունները սպանում են մեզ։ Կարոտելը հաճելի է, երբ գիտես, որ վերադարձ կա։ Աստված չանի վերադարձին կարոտ մնաս։ Ամենագեղեցիկ աչքերը նրան են, ով քեզ նայում է սիրով, ու կապ չունի, սև են դրանք, կապույտ, ուրած, կիսափակ, կանաչ թե հոգնած, բայց դու աչքերդ փակիր, դրանք անգամ փակված են գեղեցիկ։